երաժշտական երանգյունի։ Վահան Արծրունու հեղինակային հաղորդումը։ Բարև ձեզ, սարգելի ռադիո լսող, ինչպես միշտ այս ժամին հանրային ռադիոյի եթերում երաժշտական երանգյունին է։ Եվ այսօր մենք դարձյալ խոսելու ենք ժամանակակից հայկական երաժշտության մասին։ Իմ զրուցակիցն է հրաշալի ջութակահարուհի Նարինե Դելալյանը, և մեր զրույցին յուտը այնպիսին է, որ մենք նախապատրաստելու ենք ձեզ համար երկու հաղորդում, իսկ այդ հաղորդումների թեման կոմպոզիտոր Հարություն Դելալյանի ստեղծագործությունը և կյանքի ճանապարհը։ Ողջույն Նարինե։ Ողջույն Վահան։ Դուք շատ լավ գիտեք, որ երաժշտության մեջ շատ հաճախ կոմպոզիտորի ճակատագիրը և երաժշտությունը շաղկապված են։ Այսինքն այն կյանքի իրադարձությունները, որոնք որ տեղի են ունենում կոմպոզիտորի կյանքում, իրենց արտացոլումն են գտնում երաժշտական տեսակների մեջ։ Շատ հաճախ ձևավորելով ոչ միայն երաժշտական մտածելակերպը, երաժշտական լեզուն, այլ նաև երաժշտական աշխարհայացքը։ Մենք պետք է խոսենք, կարծում եմ, այս համատեքստում Հարություն Դելալյանի ստեղծագործության մասին, որովհետև կարծում եմ, որ ինքը հենց ամենավառ օրինակներից է այն կոմպոզիտորների, որոնք որ շաղկապած են ճակատագրին իրենց երաժշտությամբ։ Սիրելի Վահան, շնորհակալություն եմ հայտնում այս հնարավորության համար խոսել Հարություն Դելալյանի մասին և խոսել նրա մասին ակներևը, որ գործ ունենք ցայտուն անհատականության հետ, ով իր երաժշտությամբ խոսում է փիլիսոփայական ընդգրկումներ ունեցող մասշտաբայնությամբ և չափազանց անկեղծ լեզվով։ Հարությունի հայտնությունը երաժշտական աշխարհում շատերը համեմատեցին ասուպի հետ, ով եկավ իր պայծառ լույսով շատ արագ ու այնքան անսպասելի էլ հեռացավ երկրային կյանքից։ Այսօր բազմաթիվ մասնագետների վկայությամբ Դելալյանը հայ ստեղծագործական դպրոցի ամենախորհրդավոր և դեպի դասականությունը գնացող կոմպոզիտոր է։ Իր ստեղծագործական կյանքը եղավ շատ կարճ, ընդամենը 13 տարի, սակայն այս կարճ ու դժվարագույն ճակատագիրը նա կարողացավ վերածել լուսեղեն աղբյուրի, իր տեղը ապահովելով երաժշտական աշխարհում և իր կյանքի օրինակով ստեղծագործություններով խիզախել սովորեցրեց շատերին։ Հայտնի է, որ Հարություն Դելալյանը շատ հասուն տարիքում ընդունվեց կոնսերվատորիա, բայց մինչ այդ էպիզոդին անցնելը ես կուզեի նաև, որպեսզի մենք խոսենք շատ կարևոր մի հանգամանքի շուրջ, այն է ընտանիքը։ Բոլորս էլ ձևավորվում ենք հիմնականում ընտանիքում և մեր նախընտրությունները երաժշտության մեջ և իհարկե այն ճանապարհը, որը ընտրում ենք որպես ստեղծագործողներ։ Եվ այդ առումով շատ տիպական է նաև հայրենադարձների ընտանիքում ծնված Հարությունը, ինչպես է ընտրել երաժշտությունը։ Իհարկե, ընտանիքը շատ կարևոր դեր է կատարում ընդհանրապես մեր կյանքում և այստեղ անպայման պետք է նշեմ, որ հայրիկիս դեպքում, ով շատ հաճախ պատմում էր նաև, թե ինչպես իր մայրը, որ հրաշալի կրթություն էր ստացել Հռոմի մայրապետների վարժարանում, և նա տիրապետում էր մի քանի լեզվի, հրաշալի կրթություն ստացած այս կինը, նաև հրաշալի գիտակցում էր, որ երեխաներին պետք է այդ հայկական հոգևոր ծնունդը անպայման փոխանցել։ Եվ հայրս պատմում էր, թե ինչպես տատս մշտապես երգում էր իրենց համար հայկական կոմիտասյան երգեր, որոնք փաստորեն արմատավորվում էին իր մեջ։ Իսկ մայրը երգում էր գուցե չկասկածելով անգամ, որ որդու մեջ տաղանդ է թաքնված և որ այդ երգերը մի օր իր հոգուց ծնված ստեղծագործությունների բնույթն են դառնալու։ Նախ ասեմ, որ հայրը ծնվել է Աթենքում, գաղթականների բարեբախտաբար կենդանի մնացած զավակների ընտանիքում, պապս կեսարացի էր, տատս կարծում ենք, որ պոլսեցի է եղել, ինչու եմ ասում կարծում ենք, որովհետև նա մնացել էր միայնակ և որևէ մեկը չուներ ընտանիքից, որպեսի այս իր կյանքի պատմությունը հասկանալի դարձներ իր համար, թե որտեղ է ծնվել, բայց կարծեմ, թե մի քիչ ուսումնասիրությունների հետևից գնալով մենք հասկանում ենք, որ նա ծնվել է Պոլսում և փաստորեն հայրս արդեն գաղթականների զավակ, արդեն ծնված Աթենքում։ Շատ կարևորում եմ, որ այն 3-4 տարիները, որ հայրս կրթություն է ստացել Աթենքում հայկական դպրոցում, նույնպես շատ կարևոր են եղել։ Այսինքն մանկության ամենակարևոր տարիները, երբ երեխաների մոտ տպավորությունները ամենացայտուն ձևով են, չէ, մնում իրենց հիշողության մեջ և նաև ձևավորում մանկան հոգևոր աշխարհը, և այն կրթությունը, որ նա ստացել է Սփյուռքում հիմնված հայկական դպրոցում, կարծում եմ նույնպես շատ
հետաքրքրական է եղել, որովհետև այդ դպրոցները ամենաէականին շատ կարևորություն էին տալիս, այսինքն դա ազգային հոգևոր հարստությունն էր, մշակույթը մեր լեզուն, որովհետև նրանք ապրել էին եւ արմատապես բնաջնջվելու արհավիրքն էին ապրել։ Եվ կարծում եմ, որ հայրս, երբ որ 1947 թվականին որպես հայրենադարձության հետևանք վերադառնում են Հայաստան, այս 10 տարիների իր ստացած կրթությունը կարծում եմ շատ արդեն հիմնավոր է եղել իր հոգևոր հարստության հարցում։ Նարինե, իհարկե մեր հաղորդումը երաժշտական է եւ մենք այսօր պետք է լսենք Հարություն Դելանյանի ստեղծագործությունները եւ կարծում եմ հիմա ճիշտ պահն է ներկայացնելու առաջին ստեղծագործությունը։ Հայրիկի ստեղծագործությունները քանակով շատ չեն, մոտ 25, բազմաժանր։ Նա դիմել է բոլոր ժանրերին, սկսած կամերային ստեղծագործություններից մինչեւ սիմֆոնիկ, երգչախմբային կանտատ, ռեքվիեմ, մանկական օպերա, փեփուր, Լիլիթ բալետը մնաց անավարտ, իսկ Լևոն Շանթի Հին Աստվածներ օպերան, որի կենտրոնական կերպարը իր գրառումներից տեղեկանում ենք, որ պետք է լիներ Կոմիտասը, ով իր համար մեր ժողովրդի հավաքական կերպարն է, մնաց որպես փափակ։ Առաջին ստեղծագործությունը, որը ես կառանձնացնեի, դա միգուցե Թավջութակի եւ Դաշնամուրի համար գրված սոնատն է, որը կարծեմ այս ստեղծագործությունով նա ընդունվեց կոմպոզիտորների միության անդամ, անմիջապես կոնսերվատորիան ավարտելուց հետո։ Մի բան, որ կարծում եմ այդ ժամանակվա համար այդ միությունները շատ ակտուալ եւ կարեւոր էին։ Այս սոնատը Թավջութակի եւ Դաշնամուրի համար կարելի ասել լրջագույն առաջին ստեղծագործություններից է։ Խոհա փիլիսոփայական, անչափ խորը, որից կարելի է ասել, որ սկսվում է նրա փիլիսոփայական մենախոսությունները։ Իդեպ Դելալյանը կոտրում է նաեւ դասական սոնատային ընդունված կառուցվածքը, այսինքն 3 մասից բաղկացած սոնատը, եւ այնուհետեւ իր սոնատները գրում 2 մասից։ Հետաքրքիր է, որ համերգներից մեկից հետո Լևոն Ադյանը եւ Մարինե Դելալյանը կարծեմ Փարիզյան կատարումից հետո թերթերից մեկը անդրադառնում է, որ խոսքը սկզնական ստեղծագործության մասին է, եթե այսպես փուլերով բաժանենք ստեղծագործությունների ստեղծման այս փուլերը։ Թերթը գրում է, որ նորարարական կշռույթ կա այս ստեղծագործության մեջ, այսինքն վաղ շրջանի ստեղծագործություններում զգալի է ու լսելի նոր շունչն ու մտածողությունը, որը շատ հատուկ էր հայերի ստեղծագործությունների բովանդակությանը։ Իսկ սովետական մուզիկան, որ հաջող էր անդրադառնում, նաև հետո շատ հաջող անդրադարձել է Հարությունի երաժշտությանը, այս սոնատի մասին գրել է. հեղինակի մարդկային կենթանի զգացմանը դիմելու հատկության մասին, որը այնքան գրավիչ է։ Այս սոնատը առաջին կատարողները եղան այն ժամանակ Կոմիտասի կվարտետի թավջութակահար Ֆելիքս Սիմոնյանը եւ Նելի Մարտիրոսյանը, մեր լավագույն երաժիշներից։ Այնուհետեւ իհարկե բազում երաժիշներ կատարեցին, կան նաեւ տարբեր ձայնագրություններ, ինչպես օրինակ Լևոն Մուրադյանը եւ Հայկ Մելիքյանը մի առանձին ձայնասկավառակում են անդրադարձել, կա Լևոն Մուրադյանը եւ Մարինա Դելալյանը, Արամ Թալալյանի եւ Ջուլիետա Վարդանյանի թողարկած ձայնասկավառակը եւ այլ ազգի կատարողներ։ Առաջարկում եմ այս պահին լսել Ֆելիքս Սիմոնյանի եւ Նելի Մարտիրոսյանի կատարումը, որը պահպանվում է մեր ռադիոյի ոսկե ֆոնդում։
Նարինե Պաստորեն Հարություն Դելալյանը 10 տարեկան հասակում տեղափոխվեց ծնողների հետ Հայաստան եւ այդ հայրենադարձությունը, որը ձևավորել էր մի շատ հետաքրքիր մշակութային շերտ ոչ միայն մայրաքաղաքում, այլ նաեւ Գյումրիում, ես գիտեմ նաեւ Արտիկում կային եւ ասում են ամենուրեք կային մեր հայրենակիցները, որոնք վերադարձել էին Հայաստան, բայց չգիտես ինչի այդ անհասկանալի կերպով իրենց բնակության վայրերը բաշխվում էին, այսինքն բացի դրանից կային նաև հսկայական քաղաքի խնդիրներ, շատ հաճախ արհեստացին խնդիրներ եւ հատուկ վերաբերմունք մեր հայրենակիցների նկատմամբ, որոնք որ եկել էին այստեղ հաստատվելու, արդյոք կային նման խնդիրներ եւ արդյոք հարությունը նաեւ այդ հասակում եւ հետագայում ինչ որ բաներ հաղթահարել է? Անշուշտ, ես կարծում եմ մշակութային տարբերություններն էր, որ կար դրսում ապրած եւ այնուհետեւ հայրենադարձված մարդկանց եւ տեղի բնակչության միջեւ, եւ գուցե այդ մշակութային բախումներն էին, որ այո, ինչ որ տարբերություն էր դրվում, չէ՞, թե որտեղից են այդ մարդիկ եկել, հայրենադարձներ են, տեղացիներ են, բազմաթիվ նման փոքրիկ դրվագներ, որոնք անդրադառնում էին կյանքի որոշ բնակավառներում։ Ես անկեղծորեն երբևէ չեմ հիշում, որ հայրս ինչ-որ հատուկ խոսեր այդ մասին, բայց կարծում եմ, որ այո, մենք բոլորս մեր վրա զգում էինք, դեռ անգամ մենք հաջորդ սերունդը, մենք հայրենադարձների զավակներ էինք։ Մի քիչ այս տարբերությունը մշտապես զգալի էր մեր վրա, բայց ես կցանկանայի խոսել այդ տարիների դժվարությունների մասին, որոնք անցնում էին հայրենադարձները, եւ ոչ միայն իհարկե պատերազմից հետո դժվարագույն տարիներ էին Հայաստանը, շատ աղքատ մի երկիր, եւ դեռ դրսից էլ հազարավոր հայեր ընտանիքներ եկան եւ մաս կազմեցին այս երկրի դժվարագույն կյանքին, եւ այստեղ վստահ եմ, անկախ իրենց տաղանդից, շատ շատերը չկարողացան գնալ իրենց երազների ետևից, որովհետև վստահ եմ տաղանդավոր մարդիկ, որոնք եկել էին եւ այդ դժվարությունների արդյունքում չկարողացան պատշաճ կրթություն ստանալ կամ պարզապես կրթություն ստանալ, սակայն նրանց կողքին նաեւ բարեբախտաբար եղան ավելի քաջ հոգով մարդիկ, ինչպես օրինակ Արմինե Կալենցը, Հարություն Կալենցը, Կարպի Սուրենյան, Պարուհի Թեփելիկյան, Վերջ Զեյթունցյան, Հակոբ Հակոբյան, որը մի քիչ ավելի ուշ իհարկե հայրենադարձվեց։ Ամեն դեպքում այս մարդիկ կարծում եմ պարգևներ են մեզ համար, եւ նրանք մեծագույն ներդրում ունեցան Հայաստանի մշակույթը ձևավորելու հարցում։ Ես հատուկ այս հարցը բարձրացրի, որովհետև հայտնի է, որ 50-ական հատկապես թվականներին որոշակի խոչընդոտներ կային եւ Սփյուռքից ներգաղթած մեր հայրենակիցները շատ հաճախ պարզապես իրավունքը չունեին եւ հնարավորությունը չունեին բարձրագույն կրթություն ստանալու։ Էլ ես չասեմ, որ կոտրված ճակատագրեր, այսինքն հսկայական քանակի մենք անուններ գիտենք արվեստագետների, որոնք որ եւ հալածվել են եւ ռեպրեսիաների են ենթարկվել եւ ստիպված են եղել լքել երկիրը, արդյոք այդ իրողություններով էր պայմանավորված այն հանգամանքը, որ Հարություն Դելալյանը շատ հասուն տարիքում ընդունվեց կոնսերվատորիա։ Մինչ այդ կուզենայի մի փոքրիկ օրինակ բերել մորս ընտանիքի օրինակով։ Մայրս նույնպես հայրենադարձ է եւ իրենք երբ եկան Հայաստան բնակվեցին Գյումրիում, եւ քերիս, որը ընդամենը 18 տարեկան է եղել այդ ժամանակ, աղքատության, վատ սնունդի պատճառով շատ հյուծվել եւ մեր ընտանիքը կորցրել է իր այդ սիրելի որդուն։ Եվ մայրս պատմում էր, շատ ցավոտ բան եմ ասելու իհարկե, երբ որ դագաղը դրած էր մեր տանը եւ հայրը խենթի պես լաց էր լինում եւ անիծում այն օրը, ինչու այսպես պիտի լիներ, որ իր որդին կորցնեին եւ այլն, եւ պատկերացրեք, մայրը հորը զսպում էր, որ երվանդ խոսքերը զգուշորեն ասա, որովհետեւ կարող է հարևանները լսեն, այսինքն մտածել մի քիչ այս մասին ուղղակի սարսափելի է, որ մարդ անգամ իր ողբը չէր կարող ազատ որեն արտահայտվել այդ վախից, որ իրենց ընտանիքը կարող է շատ մեծ պատճառ դառնալ ընտանիքի եւս մեկ ինչ-որ ողբերգության։ Հիմա անդրադառնալով հայրիկիս մասին, ուրեմն երբ 47 թվականին հայրենադարձվելու ժամանակ հայրս 10 տարեկան էր եւ այս անգամ իրենց տունը կառուցում էին հայրենիքում, դա Զեյթուն թաղամասն էր, եւ կյանքի դժվարությունների շարանը կարծես հետապնդում էր հայրիկիս, եւ մահանում է իր սիրելի մայրը, հայրը վթարի է ենթարկվում եւ ամբողջ տան հոգսը իր վրա է վերցնում դեռ պատանի հայրը։ Ցերեկները աշխատում էր,
գիշերները հաջախում գիշերային դպրոց, այսինքն երաժշտության մասին խոսք անգամ չէր կարող լինել։ Բանակում ծառայելուց հետո նա վերադառնում եւ սկսում է աշխատել գործարանում։ Հայրս նկարում էր, բանաստեղծություններ էր գրում, սակայն կարծես այս արտիստիկ բնույթը չէր կարող բավարարված լինել այս ամենով։ Եվ այն ժամանակ Երևանում բացվում է ժողովրդական կոնսերվատորիա, որը կարծեմ 1 տարվա կյանք է ունեցել ընդամենը եւ նախատեսված էր ժամանակին երաժշտական կրթության հնարավորությունը բաց թողած երիտասարդների համար։ Բնականաբար հայրս անմիջապես ընդունվում է սովորելով Միրզոյանի դասարանում, ով հետո անընդհատ պիտի կրկներ, որ եթե ժողովրդական կոնսերվատորիան միայն Հարություն Դելալյանին տված լիներ, ապա իր գոյությունը արդարացված էր։ Այնուհետև հայրս ընդունվում է Ռոմանոս Մելիքյանի անվան ուսումնարան և վերջապես Բաղդալի Կոմիտասի անվան կոնսերվատորիան, երբ արդեն 35 տարեկան էր։ Ես նաև գիտեմ Զավեշտալի պատմություններ, որոնք որ կապված են իր կարծեմ ավարտական քնության հետ, եթե ես չեմ սխալվում։ Ինձ հայտնի է այս պատմությունը, որ այն գործարանում, որտեղ նա աշխատում էր, պետք է պլանը հանձնեին։ Այո, հայրս այդ ժամանակ փաստորեն դեռ շարունակում էր աշխատել գործարանում եւ ավարտական քնությունների թե պարզապես ինչ-որ քննության ժամանակ, երբ գործարանի ղեկավարությունը անցնում է այնտեղով և տեսնում է, որ հայրս բացակայում է և գործը չի անում, խիստ բարկանում է, թե որտեղ է Հարությունը, և գործընկերները ասում են, որ նա հիմա քննություն է հանձնում, կոնսերվատորիայում է, նա շատ բարկացած ասում է, որ քննությունը ինձ չի հետաքրքրում, նա պիտի այստեղ լինի, որ մենք կարողանանք մեր պլանը կատարել։ Եվ ի դեպ նրանք հետո գալիս են կոնսերվատորիա, խորս հետևից դասարանից հանում և բարկացած ասում, թե Հարություն, դու այստեղ պիտի չլինեիր, դու իման գործարանում աշխատանքը կանգնած է և պիտի դու վերադառնաս գործարան աշխատելու։ Մի խոսքով եկավ ի վերջո այն օրը, որ արդեն անհնար էր իրար հետ զուգորդել գործարանի այդ ձև աշխատանքը և դաշնամուր նվագել։ Եվ ևս մեկ պատկեր, որ հիշում եմ հայրս, երբ աշխատանքից տուն էր վերադառնում այդ մրոտ ձեռքերով, նա ձեռքերը երկար ժամանակ դնում էր տաք ջրի մեջ, որպեսզի փափկեն ձեռքերը և որպեսզի կարողանա անցնի իր ամենակարևոր գործին՝ ստեղծագործելուն, նվագելուն, և ինչպես ինքներ ասում, ամոթով չմնամ դասախոսներից առջև։ Ես լսել եմ վարկածը, որ նա այնքան բարձր էր գնահատվում այդ գործարանում որպես մասնագետ, որ այդ գործարանի տնօրինությունը պարզապես չէին ուզում բաց թողեին նման մասնագետի, և իրենց համար դա լուրջ պայքարի զասպարեզ էր, ինչ կոնսերվատորիա, ինչ երաժշտություն։ Գիտեք, հայրս ընդհանրապես անչափ պատասխանատու մարդ էր, և ինչ գործել որ նա աներ, պատասխանատվության բացառիկ զգացող ուներ։ Երևի հենց դա էր պատճառը, որ տնօրինությունը հատկապես չէին ցանկանում բնականաբար նման աշխատողին ձեռքից բաց թողել։ Նարինե, ինչ ստեղծագործություն ենք հիմա լսելու։ Այժմ լսենք թերևս Պոեմ Սոնատը, գրված Ջութակի և Դաշնամուրի համար, որը հայրս նվիրել է մեզ երկու քույրիկներին այն ժամանակ պատանեկան տարիքում, ես ընդամենը 13 տարեկան էի փաստորեն, եթե չեմ սխալվում, բայց հայրս մեզ անչափ լուրջ էր ընկալում և միշտ մեր կարծիքներ հարցնում, և մենք էլ այդ մեր պատանեկան տարիքի լրրությամբ իրեն չգիտեմ ինչ էինք պատասխանում, բայց ամենակարևորը, որ հայրս իսկապես մեզ շատ լրջորեն էր վերաբերվում։ Ի դեպ, երբ դեռ հայրս չէր սովորում կոնսերվատորիայում, մենք արդեն սովորում էինք երաժշտական դպրոցում, բնականաբար որպես հորս չիրականացած երազանքի իրագործում գուցե։ Եվ առաջին կատարումը այս Սոնատ պոեմի Կրկին Կոմիտասի կվարտետի երկրորդ ջութակահար Հակոբ Մեքենյանն է կատարել, այնուհետև անշուշտ տարբեր այլ կատարողների կողքին այն դարձավ նաև մեր երգացանկի գլխավոր ստեղծագործություններից մեկը։ Առաջարկում եմ լսել հենց Հակոբ Մեքենյանի և Նելի Մարտիրոսյանի կատարումը, որը նույնպես ձայնագրվել և պահպանվում է ռադիոյի ոսկե ֆոնդում։
Նարինե, ձեր ընտանիքի ծանոթներից մեկը կիսվում էր ինձ հետ, որ ժամանակին ձեր տան այնպիսի ձայնասկավառակներ կային, որ գրեթե եզակի էին Երևանում, և նկատի ունեմ ժամանակակից ակադեմիական երաժշտություն, այսինքն այն կոմպոզիտորները, որոնք որ սովետական շրջանում համարվում էին բուրժուական երաժշտության ներկայացուցիչներ, ֆորմալիստներ, այսինքն շատ լավ կհիշեք այդ ժամանակը, երբ որ պարզապես մերժված երևույթներ կային երաժշտության մեջ, այսինքն խորհրդային կարգերը չէին ընդունում այդ նոր ալիքները և նոր տենդենցները երաժշտության մեջ, իսկ ձեր հայրը, Հարություն Դելալյանը, աշխատում էր հենց այդ տիրույթում, այսինքն իր երաժշտական լեզուն նոր լեզու էր, և այն ինչ որ ինքը անում էր ավանդական և դասական երաժշտական ձևաչափերից դուրս էր։ Ես կուզեի, որ մենք հիմա խոսենք այն մթնոլորտի մասին, որի մեջ դուք ինքներդ եք ձեր քույրիկի հետ ձևավորվել, հրաշալի դաշնակարուհի Մարինե Դելալյանի հետ, որպեսզի հասկանաք ինչով է շնչել այդ օջախը։ Մեր տան գուցե ամենահարուստ մասը մեր գրադարանն էր, հայրիկիս գրադարանը, որտեղ հորս ամենօրյա ուսումնասիրությունների աղբյուր պարտիտուրներն էին, գրքերն էին։ Իսկապես մեր տանը կար այնպիսի պարտիտուրներ, որ ես չգիտեմ հայրս որտեղից էր նրանք ձեռք բերում, որովհետև հիշում եք, այս ժամանակները շատ փակ էր, և հատկապես այդ նման գրականություն, կար որը արգելված գրականություն էր, նույնը նաև պարտիտուրների վերաբերյալ կարող ենք ասել, սակայն հայրս ուներ այդ պարտիտուրները, և կարծես անընդհատ ուսումնասիրում էր պարտիտուրները, կարծես փորձելով հնարավորինս արագ վերականգնել այդ կորցրած տարիները, գիտակցելով, որ չի կարողանա հասնել բարձրագույնին առանց քրտնաջան, անվերջ կատարելագործման ճանապարհին։ Իդեպ իր որոշ դասախոսներ չէին խրախուսում հայրիկիս այս ձգտումը նախատեսված ծրագրից դուրս ուսումնասիրությունների առումով, այն ժամանակ ինչ որտեղ ասենք չընդունված, հա, մեզ մոտ երաժշտական ուղղվածություններ, որը չէր համապատասխանում կամ սովետական դպրոցի գիտելիքների մեջ չէր մտնում, բայց հայրս ուսումնասիրում էր եվրոպական ժամանակակից կոմպոզիտորներին և կարողացավ իր ստեղծագործություններում, ես կասեի, ցնցող հաշտեցում ստեղծել ժամանակակից երաժշտության և հայկականության միջև ու հասնել համամարտկայինի և ազգայինի ժամանակակից լեզվով ասվող բացառիկ սինթեզի։ Կարծում եմ իր անցած յուրօրինակ ճանապարհը մանկության տարիներին արծեցինք արդեն երաժշտական կրթություն չստանալը, որը երաժշտի համար ոչ ավանդական ճանապարհ է, չէ՞։ Իր ականջները զերծ պահեցին մշակվելուց, բայց տվյալ դեպքում մտածում եմ, որ հենց այդ չակերտավոր թերությունը վերածվեց նրա առավելության։ Եվ փաստորեն 35 տարեկանում հայրս նստեց դպրոցը նոր ավարտած երիտասարդների կողքին, բայց երևի թե բոլորովին այլ աշխարհով ապրելով, և իր համար անընդհատ նոր այս աղբյուրներ հայտնագործելու ճանապարհով գնալով։ Նարինե, դուք հպանցիկ նկատեցիք, որ Հարություն Դելալյանին հաջողվեց գտնել ազգայինի և ժամանակակից երաժշտության կապը, այսինքն ստեղծել այնպիսի ստեղծագործական ալգորիթմ, որը կմիավորեր կարծես թե իրարից շատ հեռու գտնվող երկու մոտեցումներ, երկու տիրույթներ, և կարծում եմ, որ այդ առումով բանալին Կոմիտասի կերպարն է, որովհետև Կոմիտասը ինքնին և իր ապրած կյանքով և իր ստեղծագործությամբ նույնպես այն օրինակներից է, որից մենք սկսեցինք մեր զրույցը, այսինքն կերպար, որը ամբողջացնում է իր մեջ և ճակատագիրը, և երաժշտությունը։ Ես գիտեմ, որ Կոմիտասը չափազանց թանկ էր Հարություն Դելալյանին, և դա նույնիսկ ունի նվիրում Կոմիտասին ստեղծագործություն։ Այո, Կոմիտասը իր համար հայկական երաժշտության բարձրակետներ, և հայրս շատ հաճախ էր լինում նաև Պանթեոնում, և ամեն անգամ ինքը իր օրագրում է գրել նաև այդ մասին, որ ամեն անգամ Կոմիտասին էի դիմում, որպեսի ուժ և կարողություն տա լավագույնս իմ ընտրած ճանապարհից դուրս գալու համար, և հայրս ստեղծեց իր բացառիկ ստեղծագործություններից մեկը նվիրում Կոմիտասին, այս ստեղծագործությունը, որը կասեի Կոմիտասի ոգին մարմնավորող սքանչելի ստեղծագործություն է, Զոնե Կոմիտասին և ընդհանրապես հայ ժողովրդի ոգուն։ Այս ստեղծագործության մասին անչափ շատ է գրվել, շատ է կատարվել, և կուզեի օրինակ
Մեջբերել նկարիչ պարոհի Թեփելիկյանը խոսքերը, ով գրել է, որ եթե Դելալյանը այլևս ոչինչ չգրեր, կարծում եմ, որ հայ ժողովրդի արվեստի պատմության մեջ կմնար որպես ամենամեծ արվեստագետներից մեկը, քանի որ ոչ մի նկարիչ, ոչ մի կոմպոզիտոր այսպես չի շոշափել այս մեծ թեման։ Ինձ համար այս սոնատը եղել է հայր մեր, որը լսում էի անվերջ ու չէի հագնում։ Այո, հայրս անչափ իր երաժշտությանը բնորոշ է փնտրտուքը, նոր լեզու, նոր արտահայտչամիջոցներ գտնելու իմաստով։ Եվ այդ իմաստով, իհարկե, նա անվերջ ստեղծագործական որոնումների մեջ էր, հնչյունային նոր արտահայտչամիջոցներ էր փնտրում, կարծես չտեղավորվելով դասական գրելաձևի մեջ։ Բայց ամենակարևորը, այդ ամենը արվում էր իր ասելիքը առավել ամբողջապես արտահայտելու նպատակով։ Եվ երբեք իր համար այսպես կոչված կոմպոզիտորական տեխնոլոգիայի խնդիրները չառանձնացան ներքին ապրումներից։ Եվ ինչպես հենց հայրս է իր հարցազրույցներից մեկում ասում, որ ինձ շատ հետաքրքրում են նոր տեխնիկական միջոցները, սակայն այդ հնարքները անցկացնում եմ իմ սեփական պրիզմայով։ Այս սոնատը ինքնատիպ ստեղծագործում է ոչ միայն իր ոճով և պատկերավոր երաժշտությամբ, այլ նորարարական հմտությունների մասին, որ նա միջոցներով, որոնցով որ նա փորձում էր գտնել իրեն անհրաժեշտ արտահայտման միջոցները։ Ընդհանրապես նրա ստեղծագործությունները շատ պատկերավոր են, և ուցե դա է պատճառը, որ նրա երաժշտությունները օգտագործվել են բազմաթիվ ֆիլմերում։ Այժմ ես առաջարկում եմ լսել Արթուր Փափազյանի Քառնակի հոլի հոլում արված ձայնագրությունը համերգի ժամանակ։
Ընդհանրապես հայրիկիս ստեղծագործությունները շատ պատկերավոր են եւ օրինակ ես փակ աչքերով ֆիլմի պես տեսնում եմ նրա գրած պատկերները եւ գուցե հենց դա է պատճառը որ նրա երաժշտությունը հաճախ օգտագործել են բազմաթիվ ֆիլմերում։ Իդեպ կան նաեւ երկու ֆիլմ, որոնք պատմում են հենց Հարություն Դելալյանի մասին՝ Արթուր Բախտամյանի եւ Արիայի Մանոկյանի հեղինակության ֆիլմերը։ Լայնե, դուք շատ լավ գիտեք որպես կատարող երաժիշտ, որ այն նորամուծությունները, որ կատարվեցին 20-րդ դարում, անհամադրելի են այն ընթացքի հետ, որ երաժշտությունը ուներ միջ 20-րդ դար, այսինքն միջ հատելը այդ դարաշրջանը, որովհետև շատ ավելի կոնսերվատիվ էր երաժշտությունը, այսինքն ձևավորված դասական երաժշտության տրադիցիաներ կային եւ կոմպոզիտորական տեխնիկաներ եւ կատարողական արվեստը կարծես թե սպառել էր բոլոր հնարավորությունները նվագարանների։ Իսկ 20-րդ դարը ի հայտ եկավ այնպիսի մոտեցումներով, որոնք որ բացահայտում էին կարծես թե ավանդական դարձած եւ սովորական նվագարանները եւ նույնիսկ նվագախմբերը նոր ձևաչափերի մեջ, այսինքն կոմպոզիտորները աշխատում էին հնչեցնել այլ կերպ, ստանալ նոր տեմբրներ եւ ընդհանրապես կոմպոզիցիան որպես այդպիսին իր ավանդական տեսակը կոմպոզիցիայի կարծես թե սպառել էր իրեն եւ հիմնական որոնումները եւ ստեղծագործական փնտրտուկները կոմպոզիտորների դեպի ֆորմա էին ձգտում, այսինքն իրենց հետաքրքիր էր երաժշտական ֆորման որպես այդպիսի։ Հարություն Դելալյանի պարագայում շատ հետաքրքիր մի իրողություն է, երբ որ մենք տեսնում ենք, որ այդ որոնումը ֆորմայի նաև բովանդակության որոնում է։ Դուք շատ ճիշտ նշեցիք, որ խաղափիլիսոփայական մոտեցումները կոմպոզիտորի շատ հաճախ նաև թելադրել են նոր ֆորմայի լուծումներ։ Այդ առումով իհարկե տոպոֆոնո ստեղծագործությունը առանձնանում է իր և տեսակով, և հատկապես, եթե մենք խոսենք Ղարաբեկյանի, դա համերգ չէր, ես ներկայի, դա կարծում եմ պերֆորմանս էր բարեզբուն իմաստով, երաժշտական գործողություն։ Ես կուզեի, որ նաև դուք մեկնաբանեիք վերադառնալով այն ժամանակներին։ Ես կուզենայի խոսքս սկսեմ գրառումով Հարություն Դելալյանի մասին, ով ասում է, որ նրա ստեղծագործության մեջ մեծ վարպետությամբ զուգորդվում են հայկական երաժշտության ազգային տարերը եւ ժամանակակից արևմտաեվրոպական երաժշտության ձևերը։ Այսպիսով նրան հաջողվում է պրոֆեսիոնալ ամենաբարձր մակարդակով մեր եվրոպացիների լսողությանը հասցնել երաժշտական ինքնատիպ արևելյան աշխարհը, ինչը մեզ համար չափազանց հետաքրքիր եւ գրավիչ է։ 80-ական թվականներին ընդհանուր համաշխարային երաժշտական տենդենսը կրկին փնտրտուքների մեջ էր, կարծես ինչ-որ նոր բաներ էին, այսինքն ինչպես միշտ եղել է երաժշտական պատմությունը, սա էլ ուներ իրեն յուրահատուկ բնորոշ հատկությունները 80-ական թվականներին։ Այդ ժամանակ ես հիշում եմ եւ նաեւ որքան ծանոթ եմ հայկական երաժշտությանը, մեր կոմպոզիտորները շարունակում էին գրել այսպես սովետական մի քանի կոմպոզիտորների նմանակելով ինչ որտեղ կամ ընդհանրապես թեմաներն էին այդ սովետական գաղափարախոսությունից, ձոներ էին գրում եւ բնականաբար բնույթը այս ստեղծագործությունների մի քիչ կարելի է ասել հետ էր մնում ընդհանրապես Եվրոպայում առաջադիմողան այս երաժշտական տենդենսների։ Երևի թե ամեն ստեղծագործող ի վերջո իր հոգևոր անհրաժեշտությունն է փնտրում եւ կարծում եմ, որ հայրս ստեղծագործում էր բոլորովին այլ թեմաներով եւ յուրաքանչյուր ստեղծագործություններում սա նշվում է։ Տոպոֆոնոն, որի ստեղծման պատմությունը նույնպես շատ հետաքրքիր է։ Կուզեմ հիմա խոսել տոպոֆոնոյի մասին որպես ստեղծագործություն։ Տոպոֆոնը նշանակում է շարժվող ձայն, եւ հաստորեն շարժվող ձայնի միջոցով հայրս խոսում է կրկին անգամ, օգտագործելով այս տեխնիկական հնարքը, խոսում է բոլորովին այլ թեմայի մասին, որը իհարկե մեր, ինչպես ասացի, 15 թվականն է, կարծում եմ նույնպես շատ պատկերավոր մի երաժշտություն։ Այն սկսվում է գալարափողի մենանվագով, որը հնչում է հեռվից, բեմից դուրս, կարծես լեռների հետևից լսվող հիշողության ձայն լինի։
որին հանկարծ հակազում է դաշնամուրի ուժեղ հարվածները բամբ որոտներով, ձերքի հարվածով ուրեմն դաշնակահարը խփում է լարերին, որը կարծես ահազանգ է եղեռնի մասին, ահարկու ղողանջներ, որոնք ստեղծագործության սկիզբն են։ Մի կողմից հնչում է գալարափողը, մյուս կողմից այս ահազանգերը եւ մեծ հմտությամբ կարծում եմ ստեղծվում է լարված մթնոլորտ, սպասում։ Հայրս իր օրագրում գրում է. գալարափողի մենանվագ լեռների մեջ խորհրդանշում է արահետով քայլող ծերունու կծկտուր հուշերը իր կյանքի անցած ու գնացած օրերի մասին, որը մշտապես բախումների մեջ է. Լավն ու վատը, նյութականն ու աննյութականը, ուրախությունն ու տառապանքը, մարդկանց ուրախությունը տոնախմբության ձևով, խորովելը, քոշարին, հարսանեկան ծեսը եւ թաղումը, այսինքն մահվա ներկայությունը ամենուր, եւ այս ամենի զարգացումը հասցվում է այնպիսի բարձրակետի, որտեղ հնչում է Շոպենի Սկո քայլերքից մի հատված կոլաժ, որի ընթացքում դաշնակարը նաեւ արտասանում է Վահան Տերյանի քարիակտերից մի կտոր, Աշուն է անձրև, ստվերներն անձև դողում են դանդաղ, պաղ, միապաղաղ։ Այս երկու կոլաժները ես իմ մեկնաբանությամբ որպես մեր ցավը համամարտկայինի բարձրացնելու նպատակ ունի եւ նաեւ խոսքով զգացականը ամրապնդելու լուծում է գտել այստեղ նաեւ արտասանությունը մեջբերելով այդ կոլաժը։ Ընթացքում հասնում է մի դրամատիկ պահի, որի ժամանակ հեղինակի նշմամբ երաժիշները սկսում են շարժվել բեմի վրա, և այս շարժը երաժշտության հնչողության ընթացքում ստեղծում է անչափ հետաքրքիր հնչողություն։ Դա էր առիթը, կարծում եմ, որ Արամը այն նաև բեմականացրեց։ Շատ հիշարժան մի համերգ, որտեղից դահլիճից հանվել էին բոլոր նստարանները եւ ժողովրդը ոտքի վրա կարծես մասնակիցն էր այդ ամենի։ Իհարկե ես նաև հիշում եմ դահլիճում շրջող օրկեստրանտներին։ Սա իհարկե շոկ էր։ Այո։ Այսինքն երաժիշտը նվագելու ընթացքում քայլելու միջոցով կարողանում է նաև նոր հնչողություն ձեռք բերել։ Դե ինչ լսենք։ Սիրով, ես առաջարկում եմ լսել Բոստոնյան առաջին կատարումը, Սիմֆոնովա կամերային նվագախմբի Արթուր Փափազյանի եւ իհարկե Արամ Ղարաբաղյանի ղեկավարությամբ։ Thank you.
Bostonian Watertown Press, թերթը գրեց, որ անկասկած համերգա շրջանի ամենագրավիչ ու հիշարժան երևույթը տոպոֆոնոյի կատարումն էր։ Այս ստեղծագործունից հետո Կալիֆոռնիայի կինոյի և հեռուստատեսության կողմից հայրս պարգևատրվեց սուպերստար և ոսկե փառապսակ պարգևով։ Ցավալիորեն իր վաղաժամ հեռանալը այնքան ծրագրեր թողեցին չիրականացված և եթե չեմ սխալվում, Բոստոնի համալսարանը նրան ընտրեց որպես պատվավոր անդամ, սակայն որը ցավալիորեն մնաց չիրականացված։ Հայտնի է, որ կան երաժշտական ֆորմաներ, որոնք որ արտահայտում են և եզերական սուքը և այդ տառապանքը և այդ ֆորմուլան հայտնի է, դա ռեքվեմն է։ Ծիսական երաժշտություն, որը դուրս է եկել ծիսականի շրջանակից և արդեն մի քանի հարյուրամյակ ներկայանում է իբրև աշխարհիկ երաժշտության դրսևորում, իբրև համերգային բեմական ժանր։ Ես նաև գիտեմ, որ Հարություն Դելավյանը անդրադարձել է ռեքվեմի ֆորմային, բայց այստեղ էլ կա նոր մոտեցում, այստեղ էլ կա նոր մտածողություն։ Իր ռեքվեմը կոչվում է հաղթական ռեքվեմ։ Այո։ Այս ստեղծագործությունը ցավալիորեն մեզ ամեն անգամ պետք է հիշեցնի ամենատխուր պատմությունը, բայց սկսեմ սկզբից։ Նախ խիստ ուշագրավ է վերնագիրը հաղթական ռեքվիեմ։ Այս երգը հայրս գրել է ամերիկահայ ականավոր երգեհոնահար Պերջ Ժամկոչյանի խնդրանքով, ով շատ հաճախ էր լինում Երևանում համերգային գործունեությամբ, և եթե չեմ սխալվում, մեր Երևանի ֆիլհարմոնիկ մեծ դահլիճի երգեհոնը կարծեմ նվիրել է հենց Պերջ Ժամկոչյանը։ Եվ այդ երևանյան մի այցի ժամանակ Պերջ Ժամկոչյանը լսում է նվիրում Կոմիտասին սոնատը, և նա նույնպես դիմեց հորս, որպեսզի մի ստեղծագործություն գրի իր համար, երգեհոնի համար ստեղծագործություն գրի։ Հայրս իհարկե սիրով և մեծ պատասխանատվությամբ ընդունեց այս առաջարկը և գրեց այն նվիրելով առաջին կատարողին Պերջ Ժամկոչյանին։ Այնուհետև Պերջը այն կատարեց բազում անգամներ Ամերիկայում, Ճապոնիայում, Չինաստանում, Եվրոպայի ամենատարբեր երկրներում, նաև Բախի նվիրված փառատոնին, ի դեպ մի բան, որ անչափ քաջություն նաև Պերջի կողմից
Բախի կողքին նվագելով նաև Հարություն Դլալյանի այս ստեղծագործությունը։ Եվ այդ ընթացքում նույնպես նամակագրական կապի մեջ էին նրանք, իդեպ նամակներ, որոնք պահպանվելու այդ բացառիկ հնարավորությունը կա, որոնք մենք այսօր կարող ենք թերթել, մի բան, որ այսօր այդ մշակույթը այլևս վերացավ, չէ՞, մեր մեջից։ Նամակներից մեկում նա գրում է Հարություն, այնքան կարևոր է, որ մենք այսպիսի հայտնություններ անենք աշխարհին, որպես հայեր, եւ ցույց տանք, որ մենք կանք, ապրում ենք, այսպես ստեղծելով, չնայած մեր գլխով անցած արհավիրքին։ Դու ունես հայի ոգի եւ Աստված օշտել է քեզ մեծ բարիքով ասելու այդ մասին մարդկությանը։ Դու արել ես այն քո ռեքվիեմով։ Այս ստեղծագործության հայաստանյան առաջին կատարման պատմությունը ամենատխուրն է, որը երբեք չեմ կարողանում պատմել առանց հուզումի։ Ապրիլի 25-ին այն վերջապես պետք է կատարվեր Երևանում, որտեղ հրավիրված էր Ժամկոչյանը մասնակցելու Եղեռնի 95-ամյակի նվիրված համերգին, և որի կատարմանը այնքան անհամբեր սրտատրոփ սպասել էր հայրս, որ վերջապես պիտի լսի կենդանի կատարումը։ Սակայն ապրիլի 23-ին հայրս այլևս մեզ հետ չէր։ Ռեքվիեմը կատարվեց նրա ուղարկավորության օրը։ Արդյոք կանխատեսում էր մահը, ես չգիտեմ, ամեն դեպքում մայրս պատմում է, որ այս ստեղծագործության վրա աշխատելիս հայրս անընդհատ ամեն էջը, ամեն նոտան գրելու ժամանակ արտասունքներով էր գրում։ Անչափ խորուրդ ունեցող հաղթական ռեքվիեմ։ Նա այս ստեղծագործությունը փոթորիկների ցավի, հոգեհանգստի զանազան փուլերից հետո հնչում է և ավարտվում է հաղթական հնչյուններով։ Իսկապես շատ խորհրդավոր է, խորհուրդ ունի իր մեջ, նաև հայրիկիս կյանքի համար։ Եվ ինչպես շատ-շատերը, պերճը ցնցված էր այս լուրից։ Հետո նա իր զգացումները պատմեց մի հոդվածով իր եղբոր մասին, այդպես էր նա անվանում հայրիկիս, որը ես ներառել եմ իմ կողմից լույս ընծայած նվիրումի հնչյուններ գրքում։ Այժմ առաջարկում եմ լսել ամերիկյան Մաթեոս սրահում կայացած համերգի կատարումից մի հատված։
Նարինե, ես շնորհակալ եմ այս չափազանց կարևոր զրույցի համար, որովհետև մենք անդրադարձանք ոչ միայն Հարություն Դելալյանի կենսագրությանը եւ ստեղծագործություններին, այլ մենք կարծես վերադարձրինք այն ժամանակները եւ տեսանելի դարձրինք այն ճանապարհը, որով անցել է կոմպոզիտորը, որով անցել է ձեր ընտանիքը, որով վերջի վերջո շարունակում է անցնել մեր ամբողջ ազգը, որովհետև պատմությունները կրկնվում են։ Մենք տեսնում ենք, որ այդ շղթան, որը կապում է ճակատագիրը ստեղծագործության հետ, կարծես թե սերնդեսերուն փոխանցվում է եւ յուրաքանչյուր երաժիշտների եւ ստեղծագործողների սերնդերի մեջ կան կերպարներ, կան ստեղծագործողներ, անհատականություններ, որոնք որ այդ դրոշմը կրում են իրենց վրա։ Այսինքն, որոնց ստեղծագործության մեջ այդ կարմիր գծով է անցնում ճակատագրի թեման, մարդկային ողբերգության թեման եւ իր լուծումն է գտնում ստեղծագործությունների մեջ։ Մենք կշարունակենք մեր զրույցը կոմպոզիտոր Հարություն Դելալյանի ստեղծագործության մասին հաջորդ մեր հաղորդման ընթացքում, իսկ այսօր ես իմ երախտագիտությունն եմ հայտնում Նարինե Դելալյանին իր մասնակցության եւ այսքան բովանդակային զրույցի համար։ Ես եմ շնորհակալ, սիրելի Վահան։ Իզրաձորոսովին կհիշեցնեմ, որ այսօր մենք ներկայացնում ենք Հարություն Դելալյանի ստեղծագործությունը եւ կյանքը եւ իմ զրուցակիցը ջութակահարուհի Հարություն Դելալյանի դուստր Նարինե Դելալյանն է։ Իսկ եթերում է երաժշտական եռանկյունի Վահան Արծրունու հեղինակային հաղորդումը։